Սերժանտ այն է տարին ամսվա ծառայով, վայքի զորամասնա ծառայ տարին են ջաբրայել։ Ես արդեն ամսի հոկտեմբերի 7-ից միջև հիմա չկա տղես։ Ոչ մի տեղեկություն, մենակ գիտեմ, որ հասել են իրեք հատ պոստ են գրավել, հասել են այդ պոլկի մոտ, տանգվի պոլկի մոտ, սնայրադանգացել է, երեխուս ջուղ ոտերը ջարդացել է, բայց սաղայլ է։ Աֆիցերները թողե փախել են, ընդե երեխեք ուզեցել են օգնեն, ասել են մի օգնեք, մի հանեք, զապիստեն ունեմ, մի հանեք թիկունքից գալ են մտնեն օգնեն, ոչ ոքեր ոչ եկել լա, ոչ օգնել լա։ Նարեկ Ռոմանի Գևորքյան։ Ու այսօր միջև այսօր ոչ ոք ոչ մի նորություն չի ասում, բնաց հրամանատանից, դե ոչ ոք, այսօր այդ մարդիկ ոչ մի նորություն, այսինքն չեն թողում, որ մտ նորություն լինի։ Վիրավորել է ջուղտ, ոտերից ի վիճակի չի էլ է, գնալու մենակ ասել է, տղեք փախեք փրկվեք, իր անգերներին ասել, փախեք փրկվեք, ով կարա։ Ինչ են պատասխանում։ Հա՞։ Դիմել եք տարբեր տեղերի։ Սաղ տեղերը դիմած եմ, իրանք էլ ասում են, սպասում ենք ռուսական զորքը մտնի, կարմիր խաչը մտնի, ու սենց հեսա արդեն կլնի երևի մի 10-15 օր, սենց բռնած Հոսկանյանից, բռնած մյուսներից, որդե մտնում ես, հետ են ասում, ուրիշ ոչ մի բան, այսօր իրանք ռեալ բան չեն ասում, մեզի պետքա, որ հասկանանք, մեր երեխեքիս մի հատ նորություն տա։ Ինչ վիճակի մեջ են, ցուցակներով սաղ տեղերը կա, տարին ամսվա ծառայող է երեխե, սերժանտ այլ է, լավ ծառայող այլ է, դիրքի հավաք այլ է, իրեք ամիս էր մնում պրծներ, Նախիջևանի պոստերն էր ծառայում, ընդուս հանը իչը ծրել են, մի անգամից տարել են Ղարաբաղ, ջաբրայել, ու միջով հմի ոչ մի նորություն չունեն, հասկնում ենք, պատերազմ այլ է, կռիվ այլ է, հասկնում ենք ամեն ինչը, բայց ամենայն վատ թարագույնին է սպասում ենք, բայց մեր երեխեքին գտնենք։